Hiç fırsat çıkınca sağ çıkı. Çepeti mutlamınız. Uzit açıcı. Ձյան արտնացի, աղաչում եմ քեզ, ձյան, ձյան խոսա, ձյան մի բան ասա։ Ձյան, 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 ինչ անամ, գնա, ջուր բերեմ ես, միրոպե, միրոպե։ Չէ, մնա մոտս վախեն մեն, խնդրում եմ գնա։ Ոտը տեմ հանգստացի մենակ, խնդրում եմ, ձյան, խնդրում եմ, հանգստացի։ Ջուր դու, հեսա մեն, ջուր, լավ ես հիմա քեզ զգում, ստապոգնություն զանգեմ, գնամ դեղ բերեմ, ինչ անեմ քո համար։ Չէ, բան միարը, մնա մոտս խնդրում։ Մոտը տեմ մենակ թե հանգստացի, հանգստացի խնդրում։ Ես գնում։ Արիկին տեսնեմ դու։ Ինչի ան արեք այսօր քեզ անընդհատ զանգում։ Գործ կա, դրա համար զանգում եմ։ Գեր Մուրացի, խնդրում եմ, ամեն ինչ մոռաց։ Ինչի մասին է խոսքը։ Աշոտի։ Աշոտ։ Ինչ Աշոտ։ Ձերս առնում։ Քո կարծիքով չեմ հասկանում, որ Նարեկ այդ հարցով անընդհատ զանգում։ Այդ հարցով չի, Նարեկի հետ կապված գործ կա։ Կոնե ինձ մի խամբի։ Դու մեն հաղոդ արդերում դու, նորմար ավանես չէ վախենց, բարգիտ մեն։ Կարել չկտես։ Հանձի անի մավոնց ես։ Ոչ չէ։ Պետի գնանք բժշկի կամ շտապոգնություն եմ կանչում։ Չէ, լուս, խնդրում եմ։ Դու քեզ վատ ես զգում, ձյան։ Մեկ այս ամաման գալույա տեսնի, որ վատ ես ինքը շտապոգնություն կանչի։ Դեղ դուր խմում։ Չէ, չէ, ձյան, ինչ ես խոսում։ Ես չգիտեմ այս ժամանակ ինչ են տալիս, ինչ դեղ են տալիս։ Ես տենց բան չեմ կարանեմ, քեզ բժշկի մոտա պետք տանել, ձյան նա։ Խնդրում եմ, դեղ դուր։ Չէ, չեմ կարա տենց բանանեմ, դու գնալով վատանում ես, մի քիչ էլ կսպասեմ, եթե բան չփոխվեց, անպայման շտապոգնություն եմ կանչելու։ Սենց չի կարա շարունակվի, ձյան, այսիս քո վիճակը գնալով վատանում ես։
պատրաստ ես արդեն։ Հա, գնացեք։ Մամային բան չես ասել, չէ՞։ Ձեր այդ թեմը, որ ես մամային ասել։ Գնացեք։ Գևորգ։ Բարևս, մամ ջան։ Բարևս տղաս։ Այսօր ես գնում ես քան շուտ։ Գործ ունեմ, պայմանավորված եմ։ Ձյանայի հարցերով։ Չէ, ձյանայի հարցով չէ, բայց այդ հարցով եկս բաղան այսօր։ Երեկ էլ շատ ուշ եկար, արևիկան հանգիստ էր, քեզ էր սպասում։ Գիտեմ, հիմա էլ քնած ուզեցա արթնացնեմ, որ տեսնես, ասա շուտ եմ ենք գալու թող ճանան գստանա։ Լավ, կփոխանցեմ։ Դամոշտ։ Հաջողություն։ Ես իրեն դուրս գալիս հիմա, ավտոյով չես, չէ՞։ Չէ, դու սպասում եմ, արի։ Լավ, ինչ որ բան կա, թե չէ։ Չէ, բայց լուսան ու բացվել շարժ կլինի, էլի դրա համար ասեցի շուտ գամ, որ բռնեմ դրան։ Լավ, բարձր, գալիս եմ։ Չէ։ Ինչ։ Հնարավոր չէ, պտուղը 18 շաբաթական է։ Թադել աննարիրա, մեծ արդեն։ 18։ Այո, ինքդ նայիր։ Ով էր որ կամազանվի, ավանտուրիստի մեկնա։ Չէ, Բրիշյան, միակ հույսը դուք էիք, դուք հիմա ինձ ասում եք, չէ։ Չի լինի, պտուղը 18 շաբաթականա, համարումա Հայաստանի քաղաքացի, ով էր ընդհատի, ավտոմատ կերպով մարդասպանը դառնում։ Ոչ ոք չի իմանա, ես ձեզ խոստանում եմ։ Դա կապ չունի քո ասելը թե չէ։ Պտուղը մեծ է, մոռացի դրա մասին։ Մանուկը դու ծնվի, դուք ունենաս երեխա, ես էլ ոչինչ չեմ կարա, մենակ ես խորհրդել կտամ հրության ընթացքը, որ լավ ընթանա։ Ես հիմա չեմ կարող տենց բաների մասին մտածել, ես չեմ կարող հիմա այս երեխուն ունենալ ու իմ հետ միասին դժբախտացնել, հասկացեք։ Ես ոչ մի բանով քեզ չեմ կարող, երեխան պետք է ծնվի։ Ուշացանք ես, ուր ես, Գևորգ, ուր ես, ինչ էլ լավ պահենք գործենում մնա։ Ձյան, բայց ես չեմ հասկանում, ոնց կարա մեծ լինի հղիությունդ, եթե ասում էին, որ 14 շաբաթականը։ Չգիտեմ, Լյուսի, ու դա ինձ չի հետաքրքրում, ես չեմ ուզում ես ներխում Լյուս աշխարհ բերել։ Լավ էլի Ձյանը, վերջացրու, արդեն ես եմ ինձ վատը զգում։ Ինչ ասեմ, եթե ուրախ չեմ, որ ես երեխան պիտի ծնվի։ Լավ, ես մի բան էլ չեմ հասկանում, եթե ասում ես, որ Իլենի երեխենը ու հիմա ժամանակը ավելի երկար է, ինչ-որ մի բան չի փոխվում դրանից։ Չէ, չի փոխվում։ Ձյան, այսինքն այդ նշանակում է, որ Գևորգի եղած ժամանակ դուք հանդիպում էիք Իլենի հետ։
Հա։ Սենց են սիրում Գևորգին ուժգին, բայց զուգահեռ։ Լյուսի, դա մի անգամ ա եղել, ու դա ձայնագրությունը տալու օրն ա եղել։ Միչև հիմա ես չեմ կարողանում ազատվել այդ օրվա հետևանքներից։ Հավատա, ես ոչինչ չեմ ուզել, ամեն ինչ բռնի ուժով ա եղել։ Չգիտեմ, երևի այդ օրվանից եմ ես հղի, չգիտեմ, արդեն ոչինչ չեմ հասկանում։ Չգիտեմ, ես էլ քեզնից բան չեմ հասկանում։ Չգիտեմ էլ ինչ ասեմ, քեզնից ամեն ինչ սպասել եմ։ Մի օպե։ Եթե երեխեն լիներ Վիլենից ու այդ օր եղած լիներ, հիմա պիտի ավելի փոքր լիներ։ Ձյան մենակ չասես, որ Վիլենից բացի էլի տղամարդ ա եղեք հո կյանքում։ Չէ, մի օպե, լյուս, ես անգամ վախենում խոսամ։ Ինչ ա եղել։ Գևինա, լյուս։ Ձյան, ես հիմա իսկականից քեզնից բան չեմ հասկանում։ Դա դու ասում ես Գևի հետ մի տան մեջ եք ապրում, բայց ոնց որ թշնամի լինեք։ Չէ, լյուս, մի անգամ։ Ես քեզ ոնց եմ սիրում։ Չեղավ ձյան։ Լյուս, ես երխին Վիլենինը չի։ Այսինքն Գևիննա, լյուս, հաստատ Գևիննա։ Այնքան ուշացան, որ ձեռքիցս բաց թողեցի, տաքսիս էլ մոտը չէր հետևից գնալու։ Դա ի՞նչ անենք։ Ի՞նչ պետք անենք, Գև ջան, պետք է սպասենք, էլի տուն ա գալու մեկը։ Ուղղակի ափսոս, որ օր կորցրեցինք, այս ընթացքում կարան ինչ ասես անեն։ Լավ, սպասենք։ Նիրա մեքենա չի գալիս։ Ահա։ Աստորեն եկավ, կարող է Աշոտին ապեր է պահի տունը։ Չգիտեմ, ինձ ծվա։ Չէ, տես ինչ անում, չի ուզում իրա մեկ են էր գնա դրա այդ հանդիպման։
հիմա այսքան ուրախացել Լուսի, ախր հիմա ոչ մի բան չի փոխելու այս երեխեն։ Ինչի այն կյանքում ամեն ինչ այսքան ուշ լինում, ավելի ճիշտ այսքան ուշացած։ Ես այնքան եմ երազել այս երեխո մասին, այնքան եմ երազել, որ կհղիանամ ու այս երեխեն կփրկի իմ ու Գևի հարաբերությունները, ու Գևը վերջապես արևին կմոռանա։ Ու ինչի եմ ես հիմա իմանում սրա մասին, Երանիթը շուտ իմանայի։ Ջան, անցյալի համար այսքան չեն տառապում։ Ինչի հիմա եղավ Լուսի, ինչի հենց այս պահին։ Հիմա այս երեխեն ոչ մի բան չի կարող փոխել կամ ուղղել, ու ոչ մի բան էլ չի կարող ավելացնել իմ կյանքում։ Ես արդեն ամեն ինչ կորցրել եմ, հասկանում ես, ամեն ինչ, ու ոչ մի բան էլ հետ չեմ բերի։ Ձյան, ես իսկականից քեզնից գլուխ չեմ հանում, կլինի գնանք տուն։ Չէ Լուս, հասկացի, ախր հիմա այս երեխեն ոչ մի բան չի փոխելու։ Ու եթե անգամ այս երեխեն ծնվի, Գևը չի ընդունելու այս երեխու, ու չի հավատալու, որ իրանն է, ու ես էլի մնալու եմ մենակ այս երեխու հետ։ Դրա համար ավելովը հարցերը շուտ լուծենք։ Ձյան, դու էլի այդ թեման ես պնդում։ Դու չես հասկանում, որ ոչ մեկ չի համաձայնի նման բան անի, մանավանդ այս ժամանակահատվածում արդեն, որ դու ես։ Չեն անի, չես հասկանում։ Լավ, ես մի բան կմտածեմ։ Ավելովը գնանք տուն, ստեղ էլ անելիք չունենք։ Չէ, չեմ գալիս, ես մնում օֆիսում դուրս։ Աշոտ, ավիլ է գալիս ես իմ ասած տեղը, 10 րոպեից ես էտեղ կլնեմ, արագացում։ Բայց ես օրոցել եք ու ոնց դուրս կամ։ Չգիտեմ, մի բան քսի գլխի, դուրս արի, արագացում։ Եվ կամաս քշի, մի քիչ շոկի հետևից են գնում։ Ես ոնց եմ ներվայնանում, որ պատկերացնում սրան դեմս կամ մետ ոնց եմ սատկասնելու։ Եվ համբերի մետ հասկանանք իրավիճակը, նոր սատկասնելուս կխոսաս։ Մենակ ուշադի լինենք, հանգած չկործնենք էլի սրան։ Ձյան, ես չեմ հասկանում քո հետ ինչ է կատարվում, դու անկառավարելի ես դառել։ Ինչի գլխիցդ չես հանում այն միտքը, որ այդ երեխան ուզում ես հանես, ինչի։ Լուսի, ես պիտի հրաժարվեմ այս երեխուց, կապ չունի, անգամ եթե Գևինն է, պիտի հրաժարվեմ այս երեխուց, հասկացի, իմ երեխեն Հասմիկն է, ես ուրիշ երեխու մասին չեմ ուզում մտածել։ Ինչի ինձ չես օգնում, այդքան ծանոթ բրիժ կունես, խոսա հետները, ես ինչքան փող որ պետքա կտամ։ Դու իրականում չես հասկանում, որ ստեղ փողը կապ չունի։ Դու չես հասկանում, որ ոչ մի նորմալ բժիշկ չի համաձայնվում դա անի։ Ձյան, դա մարդասպանություն է։ Ինչ անեմ, ասա։ Ինչ պիտի անես, Ձյան։ Հաշտվի այն մտքի հետ, որ դու մայր ես դառնում, ու սկսի ավելի նորմալ ապրել։ Ընդհանրապես ես չեմ հասկանում, ինչի ես դու մտածում, որ քո ու Հասմիկի հարաբերություններին կարող է խանգարի հետ երեխեն։ Երբ պիտի բոլորին հանգիստ թողես ու սկսես մտածել մենակ քո մասին։ Կներես, բայց ես արդեն հոգնեցի ես մասին խոսելուց կամ քեզ խորտալուց։ Ես գնում եմ տուն, երեկոյան կգամ քո հետևից։ Լավ։ Ինձ մնում է միայն մի տարբերակ, ու ես կօգտագործեմ։ Ես նորմալ կշկան, ես թվում արևի։ Ա, երևի, կալի է ծխել։ Չէ, ես ինքը ծխող չեմ, ինչ դու չի գալիս, որ ծխնել եք են այն ինչ։ Այստեղ արդեն լայն աճանապարհ, կարող եմ արագ կշկան։ Քշի, քշի։
այսօր արագացրեց, հա? Ինչ է եղել, ինքն է կարագացնենք։ Դանդաղ քշի։ Այ ընկեր ջան, մեկ ասում ես արագ քշի, մեկ ասում ես դանդաղ քշի։ Հիմա ի՞նչ անեմ, ո՞նց քշեմ։ Ասում եմ դանդաղ քշի։ Հույսս մենակ դու ես մնում, խնդրում եմ օգնել ինձ։ Կարելի է, կարող ամեն ձիր։ Լավ շուտ է կար, ես էլ մտածեցի կուշանաս, բարև։ Բարև։ Նույն ես մնացել, չես փոխվել, ո՞նց ես։ Լավ եմ, ու քոգնության կարիքը շատ ունեմ, ու հենց ինձ։ Ցավում եմ, որ այդ հարցով պիտի քեզ օգնեմ, բայց որ խոստացա, պիտի օգնեմ։ Սնական։ Հիմա բարձրանանք վերև, անցնես բոլոր հետազոտությունները, որպեսի հասկանամ ինչ եմ անելու։ Լավ։ Լավ։ Ձեն չես հարում, իմա արագ քշեմ, թե դանդաղ քշեմ։ Ես ակ ասում, դու հանգիստ քշի։ Ջոկել աշկես, տեսա դանդաղ ասեց։ Այդ տենում եմ, բայց ինչքան պիտի սա դանդաղ քշի։ Չգիտեմ ախպեր, բայց այդտեղ որ մի բան է ինչի էտի հաստատ։ Ամերկան ո՞ս ուղա իչնի։ Արեք, ստեղ իշնում է ինչ անի։ Լավ է, սեք հասկանանք։ Աշոտ, Աշոտ հետ գնա, դուրս չգաս, մենակ արակ, հանկարդ մարդ չտեսնի։ Ինչի, ինչ է եղել։ Ոչ ունեմ։ Ովա։ Չգիտեմ, բայց եսա կհասկանամ, դու գնում ես է, դու կսպասես իմ զանգին, կասեմ ինչ պիտի անենք, եղա։ Լավ։ Հետ են գնում։ Ենգեր ճան, կենի շասկացա, մեկ ասում ես արակ կշի, մեկ ասում ես դանդաղ կշի, իմ այլ ասում ես հետ են գնում։ Ասում եմ հետ են գնում։ Ես ինչ է անում։ Հետ է դարնում ապե։ Ոնց որ հասկացա, հա։ Դա երևի էլի, բայց ինչ պետք է հետ դարնակ եմ։ Լավ, արդեն մեկ է, որ քշի հետևից գնալու եմ, արդեն թողնենք մտածել։
Ես պատրաստ եմ նրանցիք։ Դիանա, սպասիր, մենք պիտի խոսենք։ Ինչ աղել։ Դու առողջական լուրջ խնդիրներ ունես։ Ինչ։ Զարմանում եմ ոնց ես աղիացել։ Ինչ աղել, մի անգամից կխոսաս հասկանում։ Նայր, Դիանա, ինչու՞մ է քո խնդիրը։ Ես տեսել եմ ամեն ինչ հասկացել եմ։ Ինգիլայի հետևից եմ։ Ոչինչ տան մեջ կսատկացնեմ։ Եկեք ջան, հետ հանգստացի էլի։ Կսատկացնես, այստեղ ժամանակը դրե կգա։ Բայց ոնց որ սրա մտքին ուրիշ բան կա, եթե ուզում հասկանամ ախպեր։ Կարևորը վեց էնա, որ հենց դուրս եկավ մերնա։ Մերնա բաունա։ Մի օր պիտի ելնի, չէ՞։ Եսը դուրս եկավ լաղնա դուրս գալու։ Ես կսպասեմ։ Իսկ ինքը կարա սպասի այդքան։ Մյուսօրն եք սպասեմ, այն մյուսօրն եք սպասեմ, մինչև բռնեմ, տանում եմ հենց կաշին քերտեմ։ Դիանա, հիմա հասկացար վիճակիդ լրջությունը։ Կարծում եմ դու ռիսկի չպիտի դիմես, որովհետև ամբողջ կյանքում հնարավոր է էլ երեխա չունենաս։ Ես հիմա անելանելի վիճակում հայտնվեցի։ Քո երեխան պիտի ապրի։ Նախային պատճառով, որ պտուղը մեծ է, և հետո քո առողջական վիճակից ելնելով, ես այդ չեմ անի, դու պետք է մտածես քո և երեխայի առողջության մասին։ Պտուղը մեծ է, Դիանա, մտածիր։ Ես կեզ չեմ ասելու սրա մասին, Գիվ, երբեք չեմ ասելու, դու հաժարի չես ես երեխայի հայրը լինելու, այս երեխան եթե ապրի ինքը մենակ իմնա լինելու, իմը։ Աշոտ։ Դա։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Այս կողմերը չես սիրում։ Ստվերը դ անգամ պիտի չերևայեմ տան մոտ։ Հասկացա։ Հետ ովքեր են։ Ովքեր են գևներ։ Բարշի որ ինքն էր։ Ինձ է կասկածում, քո արածները ինձ է վերագրում։ Աննասուն քո պատճառով չեմ կարող տանից դուրս գամ։ Հիմա ով գիտի տան մոտ ինձ է սպասում, սպասում է երբ եմ դուրս գալու, որ կապնի ինձ։ Ինչ անեմ ասա։ Մի բան ասես, գիտես անող եմ։ Դու ինչ պիտի անես։ Խելոք վերյանգի տանըտ մեջ, դու ինչ անում ես, սաղ պճացնում ես, խելոք մնում ես տուն ու սպասում ես իմ հանգներին։ Այի ես հենց այդ օրը պիտի Ֆելոյի վիզը կտրեի, որ սենց պլաներ ես լրիվ չպճացներ։ Իրա ձերի գործնա չես, որ հիմա Գևորը ազատա, կարմա մեզ հետևի։ Ախր հիմա ինչի պիտի Գևորը շնչեր, որ մի հատ էլ ինձ ու քեզ հետևեր, դրանից պիտի հենց պատվակ խեղդեի։ Լուրջ ես ասում, դու ժամանակին սենց խելոք տղա խաղեր, ոչ թե հիմա։ Մի խոսքով ես քո հավեսը չունեմ, նստում ես խելոք տանը մեջ, հասկացար։
լավ։ Որպես վեկալ։ Արա։ Գև լսի։ Հիմա ամեն ինչ թողում ես ու շուտ գալիս ես ստեղ։ Ինչ է եղել։ Աշոտին եմ գտել, Գև։ Որտեղ է, հաստատա։ Հա, հա, հաստատա, Գև։ Լավ, դեղնասա գալիս եմ։ Ժուր պտին է, են նույն տեղն է, որտեղ որ քեզ էր պահում։ Լավ, հասկացա, գալիս ենք։ Դե դու ինչև գաս, ես հլ հետև եմ տենամ է սիուր ա գնում։ Հա, Գև, հեն ա։ Դու սայկել կողքերն ա նայեմ, էդի մի բան կասկացում ա, ոնց որ ուզում ա պախնի։ Լավ, լավ, դու բայց զգուշ եղի ամեն դեպքում ինչև մենք ենք։ Լավ, լավ, Գև, մենակ դու շուտ արի։ Լավ, լավ, ֆելո։ Ինչ եղակ, ոչ դու ես վերցնում, ոչ լուսին, խելագարվում էի, քիչ էր մնում գայի հիվանդանոց։ Ուզում եմ փրկեմ, ամ։ Ձյաննա, լավ չես գում, ինչ անեմ, ասամ, արի նստենք, ինչ ասեց բժիշկը։ Ոչ մի բան, ոչ մի կերպ չի համաձայնում ինձ ազատվել սեղոց։ Ինչ, ինչ երեխա։ Իմ երեխուց, մամ, ես երեխուց, որից ես ուզում եմ ազատվել ու չի ստացվում, ոչ ոք չի համաձայնում, մամ, ու այս պահին էլ ես մենակ եմ։ Ձյաննա, քու երեխան, Ձյաննա, դու հղի ես։ Հա, մամ, ես հղի եմ են գևից, որ ինձ լքեց, որի ես դավաճանեցի ու որի կյանքիցը շատ սիրում եմ, հա, մամ, հղի եմ, ուզում եմ սպանել այդ երեխուն ու չի ստացվում։ Ես ինչ երես խոսում, Ձյաննա, մի պրոբլեմ ես չպրծած մյուսի մեջ ես ընկել, հա։ Մամ, խնդրում եմ, խնդրում եմ, մի հնար գտի, ես չեմ կարողանում, խնդրում եմ, դու լիքը ծանոթ բժիշկներ ունես, զանգիթող օգնեն, զանգիթող ազատեն ինձ այս երեխուց, ես չեմ ուզում այս երեխուն ունենամ, հասկացեք, ես բացի Հասմիկից ոչ ոքի չեմ ուզում, մամ, խնդրում եմ, հավատացեք ինձ, հասկացեք։ Ձյաննա, հանգստացիր։ Եթե ես Հասմիկին կորցնեմ, ես կսպանեմ այս երեխուն, մամ, թեկուզ ծնվելուց հետո կսպանեմ։ Ձենդ կտրին, էլ չասես դիմադրամ, լսում ես, չասես, ուսկի արի, դու մայր ես դառնում, Ձյաննա, վերջապես հանի միջից հետ այդ չարությունը։ Ինչ մայր, մամ, ինչ մայր, ես մայր կոչվելու իրավունք չունեմ, ես ինչ արեցի իմ առաջ երեխուն, ինչ արեցի, որ երկրորդ ունենամ։ Չի, Ձյաննա, չի, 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 չ